Բարև ձեզ։ Կրիպտոարժույթը կարելի ասել հետաքրքիր մոդայի կուտարածված տերմին է դարձել հատկապես վերջին ժամանակներից, հաշվի առնելով, թե ինչ արագությամբ են աճում այդ արժույթի գները և հեղինակությունը։ Այդ սրընթաց աճը պատճառ է հանդիսացել, որ այն բոլոր լրատվամիջոցների և նաև մարդկանց ուշադրության կենտրոնում է։ Այնուամենայնիվ ավելի քան 1000 տարատեսակ ունեցող կրիպտոարժույթները, որոնք մեր կյանք են ներխուժել և խաղի նոր կանոններ են թելադրում, չեն կարող մրցակից լինել ազգային արժույթներին։ Մեկ պարզ պատճառով դրանք չափազանց մեծ ռիսկեր են պարունակում և չեն համապատասխանում ազգային արժույթների հիմքում դրված չափանիշներին։ Այսօր աշխարհում գոյություն ունեն բազմաթիվ կրիպտոարժույթներ, 1000-ից ավելի։ Իհարկե, դրանցից ամենահայտնին ու հանրաճանաչը Bitcoin-ն է, որն ամբողջ աշխարհում կրիպտոարժույթների շուկայի մոտ 50%-ն է զբաղեցնում։ Ամենամեծ աճը ըստ էության Bitcoin-ն է գրանցել։ Եթե նայենք վերջին 1 տարվա զարգացումներին, դրա գինը, ֆինանսների լեզվով ասած, մոտ 1500%-ով աճել է։ Bitcoin-ը տարի սկզբի իր արժեքի համեմատ գրեթե 12 անգամ թանկացել է։ Դեկտեմբերի 11-ի դրությամբ 1 Bitcoin-ի գինը հատել է $16,000 սահմանը։ Եվ իհարկե, կան մի շարք կրիպտոարժույթներ, որոնց գինը նվազել է։ Աշխարհում տարբեր զարգացումներ են տեղի ունենում կրիպտոարժույթների շուրջ, այդ թվում կարգավորման մասով։ Այսօր աշխարհը դեռևս գտնվում է ճանաչողական ուսումնասիրության և մոնիթորինգի փուլում։ Ըստ էության, կրիպտոարժույթները նոր երևույթ են մեր բոլորի կյանքում։ Երկրների զգալի մեծամասնությունը վերջնական դիրքորոշում կարգավորման վերահսկողության առումով դեռևս չունի։ Որոշ երկրներ տարբեր փորձարկումներ են անում, որոշները կարգավորում են, որոշները արգելում, որոշները զգուշացնում են իրենց քաղաքացիներին, սպառողներին, որ կրիպտոարժույթների հետ կապված էական ռիսկեր կան ու հորդորում են զերծ մնալ հնարավոր ռիսկերից, կորուստներից։ Սրա հետ կապված երկրների փորձն էլ զանազան է ու տարբեր անկախ զարգացվածությունից երկրների մեծամասնությունից։ Չինաստանն ընդհանրապես արգելել է կրիպտոարժույթների որևէ գործառությունը, չնայած Չինաստանն այսօր համարվում է կրիպտոարժույթ ստեղծող երկրներից ամենախոշորը։ Մոտ 2 ամիս առաջ տարածաշրջանային մեծ միջոցառում էր կազմակերպված, որտեղ ներկա էին մոտ 22 երկրի կենտրոնական բանկերի նախագահները, և օրակարգային հարցերից մեկը կրիպտոարժույթներին ու դրանց հետ կապված զարգացումներն էին։ 22 երկրի ներկայացուցիչներից որևէ երկիր դրական ու օպտիմիստական տեսանկյունից չէր խոսում կրիպտոարժույթների մասին, այլ հակառակը, բոլորը խոսում էին դրանց հետ կապված ռիսկերի, անորոշության վերաբերյալ։ Այսինքն, միանշանակ կարող ենք ասել, որ միասնական մոտեցում աշխարհը չունի այսօր, դեռևս սպասողական և ուսումնասիրման փուլում են գտնվում։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի կողմից ուշադրության կենտրոնում է այս հարցը։ Ուսումնասիրվում, մոնիթորինգի են ենթարկվում դրանց վերաբերյալ հարցերը։ Շատ այլ կենտրոնական բանկերի ու կառավարությունների հետ միասին Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի դիրքորոշումն է հորդորել մեր քաղաքացիներին զերծ մնալ նման տիպի գործարքներից, որոնք շատ մեծ ռիսկեր են պարունակում։ Իհարկե, նման գործակներ կատարելիս ամբողջ պատասխանատվությունն իրենց վրա է ընկնում, կախված բոլոր ռիսկերից, փողերի լվացում, ահաբեկչության ֆինանսավորում, հարկերից խուսափում, ոչ թափանցիկություն, տատանողականություն, ֆինանսական կորուստներ և այլն։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկն էլ հորդորում է հնարավորինս զերծ մնալ այդպիսի գործակներից։ Իսկ եթե անդրադառնանք կարգավորման դրույթներին, ապա կարող ենք նշել, որ կարգավորել դեռևս չի նշանակում թույլատրել կամ արգելել։ Կարգավորելով կարող են նաև արգելել։ Օրինակ, Ճապոնիան առաջին երկիրն էր, որ կրիպտոարժույթները, հատկապես Bitcoin-ը, ճանաչեց որպես վճարմամիջոց։ Այնուհետև, երբ դրա հետ կապված գործընթացներ տեղի ունեցան, Ճապոնիայի բանկը վերջերս հրապարակեց մի հոդված, որում ակնհայտ խնդիրներ էր տեսնում Bitcoin-ի հետ կապված գործարքների կարգավորման և վերահսկման առումով։ Նրանք ինչ-որ դրական քայլ արեցին, Bitcoin-ը ճանաչեցին որպես վճարամիջոց, բայց դրան հաջորդեցին բազմաթիվ խնդիրներ։ Իրենք այս առումով կանոնակարգման ու վերահսկման շատ խիստ դաշտ են վերում, որ կարողանան կառավարել։ Շվիցարիայում ինչ-որ փոքր քաղաքում փորձարկման նպատակով թույլատրել են հարթակ ստեղծել, որ կարողանան Bitcoin-ով վճարումներ իրականացնել և Bitcoin-ի առևտուր կատարել։ Նույնիսկ այդ փոքր քաղաքի հարկերը հնարավոր է Bitcoin-ով վճարել։ Աշխարհում կարգավորող վերահսկող մարմինները փնտրտուքների մեջ են, ահագին ժամանակը պահանջվի հստակ դիրքորոշում ձևավորելու համար։ Եվ զարգացող և զարգացած երկրներում, չնայած գները սրընթաց աճում են, կրիպտոարժույթները դեռևս շատ փոքր ծավալներով են։ Ամերիկայի Միացյալ Նահանգների, Չինաստանի տնտեսության մեջ կրիպտոարժույթների տեսակարար կշիռը նոր բիզնեսների ֆինանսավորման մեջ կամ որպես վճարման միջոց չափազանց փոքր է, և ներկայումս դժվար թե այն մեծ ռիսկեր ներկայացնի համաշխարհային ֆինանսական տնտեսության համար։
Բայց հաշվի առնելով աճի տեմպերը, հետագայում այն կարող է խնդիրներ ստեղծել։ Բազմաթիվ հայտնի մարդկանց, տնտեսագետների, բանկերների դիրքորոշումները հիմնականում բացասական ու ռիսկային են այս գործարքների մասով։ Բայց բլոքչեյնի որպես նոր տեխնոլոգիայի կիրառման հետ կապված զարգացումներ կան։ Կրիպտոարժույթները որակվում են որպես ֆինանսական փուչիկ, ինչը ենթադրում է, որ տվյալ ապրանքի կամ ծառայության գինը շատ ավելի չափազանցված և ուրճացված է, քան իր իրական գինը։ Օրինակ 2008-9 թվականներին ֆինանսական ճգնաժամի պատճառներից մեկն այն էր, որ ֆինանսական ակտիվները չափից ավելի գերագնահատված էին, քան դրանց իրական արժեքներ։ Շատ-շատ մասնագետներ նշում են, որ կրիպտոարժույթների գները ևս չափազանց գերագնահատված են, ու այն շատ նման է ֆինանսական փուչիկի, որը մի օր կարող է պայթել։ Այդ մի օրը վաղը կլինի, թե 1 տարի, 5 տարի հետո դժվար է գնահատել։ Կրիպտոարժույթների խրախուսումը բերելու է ավելի լայն տարածման ու ավելի շատ մարդիկ ներդրումներ կկատարեն դրանցում, որն ի վերջո մարդկանց կարող է ֆինանսական կորուստի տանել։ Ներդրումներ են կատարվում ակտիվում, որն ունի չափազանց մեծ տատանողականություն, օրվա ընթացքում 10-20% կարող է բարձրանալ կամ իջնել, ու մարդիկ կարող են ֆինանսական կորուստներ կրել։ Կրիպտոարժույթներին բնորոշ շատ ռիսկեր կան, որոնցից գլխավորը փողերի լվացման և ահաբեկության ֆինանսավորման դեմ պայքարի հետ կապված ռիսկն է։ Այսօրվա կրիպտոարժույթների գործակների սխեման այնպիսինն է, որը հնարավորություն չի տալիս կիրառել փլաֆին վերաբերող օրենսդրության պահանջները, այսինքն հնարավոր չի լինում նույնականացնել տվյալ գործակների մասնակիցներին։ Կա FATF միջազգային կազմակերպություն, որը փողերի լվացման և ահաբեկչական ֆինանսավորման դեմ պայքարի միջազգային ստանդարտներն է մշակում։ Իրենց հայտարարության մեջ նրանք ողջունում են ֆինանսական տեխնոլոգիաների զարգացումը, բայց միաժամանակ փաստում են, որ կրիպտոարժույթների գործարքների ժամանակ կիրառվող տեխնոլոգիաները ցավոք թույլ չեն տալիս ամբողջությամբ բացահայտել ու կիրառել փլաֆի պահանջները։ Եթե անդրադառնում են կրիպտոարժույթների իրացվելիությանը, ապա պետք է նախ արձանագրել, որ իրացվելիությունը շատ կարևոր ֆինանսական կատեգորիա է։ Այն ցույց է տալիս, թե դու որքանով կարող ես տվյալ ապրանքը կամ ծառայությունը վերացել կանխիկ փողի և հակառակը։ Այսօր կրիպտոարժույթներ ձեռք բերելու հնարավորությունը բավականին մեծ է։ Նույնիսկ առցանց կարող եք բանկային քարտի օգնությամբ գնել որևէ կրիպտոարժույթ, բայց հակառակ գործարքի մասով վերապահում կա։ Արդյոք դուք կարող եք ձեր կողմից գնված կրիպտոարժույթը վերացնել դրամի։ Եթե նույնիսկ կարող եք անել, ապա շատ մեծ դիսկոնտով։ Եթե այսօր Bitcoin-ը վաճառվում է մոտ 17000 ԱՄՆ դոլարով, դա չի նշանակում, որ դուք 17000 դոլարով կարող եք ձեր 1 Bitcoin-ը կանխիկացնել։ Հնարավոր է իրացնեք 10000, 5000, իսկ դա նշանակում է, որ չի կարող խոսք լինել դրա իրացվելիության մասին։ Եթե այն բարձը իրացվել է ակտիվ լիներ, ապա իր շուկայական գնին շատ մոտ պիտի լիներ գինը, որով դուք կարող եք փոխանակել։ Ներկայումս փորձ արվում է կրիպտոարժույթների կողմից իրականացվող գործառնությունների ցանկը ընդլայնել, բայց այն չի կարող մրցակցել ազգային արժույթին։ Այն գործառույթը, որ կատարում են ազգային արժույթները, չեն կարող կատարել կրիպտոարժույթները, դրան գումարած այն ռիսկերը, որոնք կան այդ արժույթների հետ կապված։ Դա վստահությունն է, թափանցիկությունը, հուսալիությունը և այլն։ Իսկ վերջում պետք է ավելացնեմ, որ նախքան ձեր ազատդրամակամիջոցները որևէ ֆինանսական ակտիվում ներդրում կատարելը, համոզվեք այդ գործարքի հուսալիության և անվտանգության մեջ։ Այսօր այսքանը, ստեսություն։